Եկեք միասին բաժանորդագրվենք Արսեն Գինոսյանի ալիքին։ Ալիքի օգտատերը Արսենը նկարում է տարբեր տեսակի վիդեոներ, շատ լավ մոնտաժ է անում, նա իսկապես արժանի է շատ բաժանորդների։ Եկեք բոլորով նրան բաժանորդագրվենք, հաստատ չեք փոշմանի։ Դե ինչ, եկեք բաժանորդագրվենք, նրա ալիքի հողումը կգտնեք նկարագրություն բաժնում։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարքումեդին։ Եվ ես Armine Tour-ը։ Այսօր մենք կանենք Try Not To Cry Challenge, փորձից չհուզվել challenge։ Այդ challenge-ի ժամանակ ես պետք է նայեմ հուզիչ վիդեոներ, կարճամետրաժ ֆիլմեր հուզիչ, եւ պետք է փորձեմ չհուզվել։ Դե ինչ, գնացինք։ Դե ինչ, եկեք սկսենք նայենք մեր այսօրվա վիդեոն։ Այս վիդեոն դրսում պարկած թափառականի մասին է, որը միշտ պարկում է խանութի դիմաց։ Դե ինչ, եկեք միացնենք եւ նայենք։ Սա այս վիդեոն մի թափառականի մասին է, ով միշտ գալիս եւ պարկում է այս մարդու խանութի մոտ, եւ այս մարդը միշտ բացում է խանութը եւ նրան այսպես ասած վանում է այդտեղից շատ ձևերով։ Էլիա կնաց։ Նրան նույնիսկ հարևան աշխատողն է ասում, պես մի արա։ Բացի խոսքի, քեզ այդ մարդին չի արել։ Այս բայց ձևում է, որ շատ անսիրտ մարդ ա եղել այդ խանութի աշխատողը։ Հաջորդ օրը էլի ինչպես միշտ պարկած է խանութի դիմաց։ Ո՞տա գալի։ Հաջորդ օրը բացում է եւ խանութը բացում է, տեսնե որ այդ թափառականը չկա։ Չկա։ Խանութի աշխատողը ասում է, հարևան աշխատողը ասում է, որ նրան սպանել են, եւ նա տեսախցիկը եւ որոշում է նայել, թե ինչպես է տեղի ունեցել այդ սպանությունը։ Կարո՞ղ եմ ճիշտ եմ։ Կարա տենա ով է, ինչ ա Տերում այն չար է վախտին։ Այդ հապարական միշտ հավակում էր այդ խանութի դիմաց, իսկ խանութի աշխատողը միշտ նրան վանում էր այդ տեղից, շատ սխալ էր վարվում իր հանդեպ։ Ահա, տեսակ օգնում է։ Չոր ախրանիկ լինի։ Ահա, հիմա հասկացա։ Ես այդ պահեց սպանության պահը։
Կողերը։ Այս վիդեոն նայելուց ուղղակի մարդ չի կարող չուզվել, քանի որ շատ հուզիչ վիդեո է։ Ես նրան սպանեցի։ Այսքանն էր այս վիդեոն։ Ես էլ նույնիսկ մի փոքր ուզվեցի, այս վիդեոն նայելուց 51-ը չի կարող պատահել, որ չի ուզվի։ Այս վիդեոյի լինկ անպայման կթողեմ ներքևում, որպեսզի դուք էլ մտնեք և նայեք։ Մի խոսքով այսօրվա մեր վիդեոն այսքանն էր, եթե այն ձեզ դուր եկավ և կուզեիք, որպեսզի այսպիսի վիդեոներ ես նկարեի և նաև տարբեր վիդեոներ ու ասեի իմ կարծիքը, ապա դրում ենք լայք և բաժանորդագրվում ենք իմ ալիքին։ Իմ ալիքի հղումը կլինի նկարագրության բաժնում։ Ստեսյուն։ Ինչ կհանդիպենք։